Սիրելիներս, բարի երեկո։ Կարինե տատիկը հյուրընկալել է մեզ, գտնվում է մեր օջախում եւ մեր խոհանոցում պատրաստում ենք ինչ Կարինե տատիկ ներկայացրեք։ Կարմիր պահածոյացված բիբար, բայց մենք չենք պահածոյացնում։ Մենք պատրաստում ենք, լցնում կաթսայի մեջ, դնում սառնարան, 4-5 օր ուտում ենք։ Շատ լավ։ Կարինե տատիկ, երկար տարիներ էլ չեն պահածոյում, այ միայն այսպես սառնարան ենք տեղափոխում։ Ինչ է մեզ անհրաժեշտ, այդտեղ դուք ջուր եք ավելացրել։ Ջուր եմ լցրել։ Այս պիսի բաժակ 200 գրամանոց 4 սահատ լցնում ենք 800 գրամ ջուր։ 800 գրամ ջուր է մեզ անհրաժեշտ։ Այս նույն բաժակով լցնում ենք ձեթ։ Ավելացնում ենք ձեթ։ Քանի բաժակ։ Մի բաժակ։ Մի բաժակ։ Խնդրեմ։ Մի բաժակ ձեթ։ Ես գիտեմ մի բան, որ բոլոր օջախներում, ովքեր որ պատրաստում են կարմիր պղպեղը եւ դնում ենք սառնարան, որոշ ժամանակ ուտում ենք, բոլորի բաղադրատոմսը նույնն է։ Մոտավորապես ձերքի էսպես ափով, այսքան կլոր սև պղպեղ։ Մեր այս մալիրովնի մեծ ոնց է կոչվում այս ամանը։ Թասիկի մեջ լցնում ենք մի քանի հատ լավրովի լիստ։ Սա երկար տարիների թասիկ է եւ արդեն մի քիչ ծերերը թրված է, բայց միայն նրանով ենք աշխատում լավ։ Էլ ինչ եք ավելացնում։ Լավ։ Ավելացրեցինք լավրովի լիստը։ Հիմա լցնում ենք աղը, այստեղ ունենք կես բաժակ աղ։ Կես բաժակ աղ, 800 գրամ ջուր, սև կլոր պղպեղ հատիկավոր, լավրով է լիստ։ Բաժակետ շաքարավազ։ Ես այստեղ լցրած ունեմ 5 ճաշի գթալը անում է կես բաժակ։ Շաքարավազ։ Այստեղ բանն է, քարավուզ, հայերեն ինչպես էր։ Նեխուր։ Եվ Բա քարավուզը որ լեզվով քարավուզ, ես չգիտեմ։ Թուրքերենա, պարսկերենա հիմա։ Ուքսուս, ցույց կտաս ուքսուսի շիշը, որ ինձ հետո էսենցիա։ Ուքսուս 70%։ Չեք ուզում, կարող եք քացախով անել։ Բայց ասում են, որ լավը էսենցիան է։ Լավը էսենցիան է, դե փակելու ժամանակ, ուտելու ժամանակ միգուցե պետք չի, բայց վտանգ չկա։ Կարող եք նաև անել էսենցիա, որտեղ մենք չենք զակատում։ 3 ճաշի գտալ լցնում ենք էսենցիա։ 2-3։ Ահա։ Խառնում ենք, համարյա շաքարավազը լուծվում է, արդեն բոյրը կա մարինատի, և շարում ենք պղպեղները, հենց եղում է, շարում ենք պղպեղները։ Ինչ ենք մենք նախապես պատրաստել, քարավուզ, նեխուր, սիլդիրей, лучше я буду говорить на русском, սիլդիրեյը այսպես կտրատում են, այս չափսերի է, այստեղ կարմիր պղպեղն է, լավ լվանում ենք, շատ լավ, բոլորս վախենում ենք կարմիր պղպեղից, բայց սիրում ենք, չէ՞ կարմիր։ Եղում է, արդեն ավելացնում ենք պղպեղը, գեղեցիկ շարում ենք իրար կողք, չաղլիկներես փոսիկի մեջ ենք դնում։ Բայց ոնց որ Կարինե տատիկ, պապան լավ չաղլիկ պղպեղներ է առել։ Շատ։ Ես որ տեսել։ Որակով առել։ Ես գուշակում եմ քաշել։ Արդեն այսպես։ Իմ առևտուրը չես հավանում դու։ Բա դե էլ իր աղջիկն ես, ոնց կարող է։ Ես էլ եմ, ես սիրում եմ ամենալավ։ Մամատրատը հանում, մամատել անում։ Սննդի առումով լավ ընտրություն։ Հիմա մի 3 րոպե սա եռում է, արդեն հենց սկսեց եռալ, 3 րոպեից շուտ կտանք, 3 րոպե մյուս կողմը, հիմա կտեսնենք։ Սիրելիներս ուզում եմ ասեմ բոլորիդ, որ Կարինե տատիկը հյուր է եկել մեզ, գտնվում է մեր օջախում, պատրաստում է մեզ համար։ Մենք հարևաններ ենք եւ մեր ամբողջ փողոցը բոլորը Կարինե տատիկին դիմում են Կարինե տատիկ, դա վտանգավոր չի տատի։ Այստեղ նախապես մաքրել ենք եւ Կարինե տատիկը տեսնեմ ինչպես կտրատեց, 4 մասի արեցիր, հա, սխտորները, քանի որ մեծ էր։ Շատ մեծ է։ Տատիկի բերած սխտորն է, շատ լավն է։ Այստեղ տերևներն է։ Քերաբուզի տերևները, այստեղ ունենք պոթերը, որը պետք է ավելի խոշոր է։ Այո, վերջում լցնենք ջրի մեջ հանենք։ Իսկ պղպեղի մեջ որ հատվածն ես դնում Կարինե տատիկ։ Պղպեղի մեջ մի քիչ այդպես պետրուշկան ու քարաբուզի տերևները խառնում ենք իրար
Ու հիմա կտեսնեք ինչ ենք անում։ Շիպցիով ուզում ես աշխատես։ Շիպցիներ շնտրում։ Ուղղական չէ։ Ահա։ Գույնը փոխվում է, թե Դեր ոչ։ Չեպի։ ձեթ ավելացրեցինք 1 բաժակ։ 800 գրամ ջուր էր, 200 գրամ ձեթ, սիրելիներս։ Ես մարինադի բաղադրատոմսը կարող եմ եւս մեկ անգամ կրկնել կամ կարող եք արնետատիկ ասել, ասա կարնետատիկ։ Վերցնում ենք 800 գրամ ջուր, կես բաժակ աղ, մի լավ բաժակ լիքը ձեթ, դարձյալ 200 գրամ անոց կամ 250 էլ ոչինչ եթե չունեք, մի քիչ կլոր սևի բար, մի քիչ լավրովի լիստ, տեսակ ինչքան արեցին, կես բաժակ շաքարավազ, վերջ, Եվ վերջ։ այդքանը եռում է, ջուրը հենց եռում է, պղպեղներ շարում ենք։ Եվ ինչ էր մեզ հարկավոր միջուկի համար։ Նեխուր եւ պետրուշկա։ Նեխուր, պետրուշկա и чеснок, սխտոր։ Սխտոր, իհարկե։ Քանի որ մեր այս ուղիղ եթերը կարնետատիկի պատրաստած բաղադրատոմսով այս մեր հրաշք տատիկի պատրաստած բաղադրատոմսով կարմիր պղպեղը պահպանել ենք մեր YouTube-յան ալիքում, ուզում եմ ասեմ բոլորիդ, что мы готовим маринованные армянские перчики, это как бы из наших национальных, да, закусок. Для того, чтобы приготовить, вам надо сначала приготовить маринад. 800 мл воды, добавляем черный горошек, перец, лавровый лист, 250 грамм подсолнечного масла, 200 грамм соли, 100 грамм сахара, 150 грамм сахара, лавровый лист и все. Как только закипел... еще... Ложки, чай... Вот, и 3 чайных... Чаши. Столовые ложки. Нет, 4. Ты 4 добавила? 3? Нет, 3. Ага, 3 столовых ложек, вот, уксусная кислота. Это для тех, кто будет смотреть на наши русскоязычные зрители. Итак, потом сразу, как закипит наш маринад, добавляем перчики и ждем, пока закипит. Как понять, что готово, бабушка Карина? Ինքը կարմիր է, նայեք, ես հիմա ցույց կտամ։ Կամած մի քիչ գույնը փոխվում է, նայեք։ Смотрите, как слегка. Մի քիչ փոխվում է գույնը։ Слегка меняет цвет перчик, значит готово. Մի քիչ թող լինի, դեռ ինքը մի քիչ հասուն բիբարա։ Մսոտա ու շատ մեծ է, մի քիչ է թող երա։ Կարնետատիկ, գիտես, որ կան ես տարիներ առաջ եմ փորձել մայրիկներ պատրաստել միջուկը գազարով եւ կաղամբով։ Ինչպես էր դու դա պատրաստում։ Դու էլ ես, չէ՞ ոնց որ ասիր անում ես, որ միջուկ եք դնում մեջը։ Ահա, այդ ոնց եք անում։ Դա ըստ ճաշակի, եթե ուզում ես գազարը, կաղամբը կտրատում ես, խառնում ես։ Էլի ասես պահեմ որ քեզ տեսնեն։ Գազարն ոնց են կտրատում, ասա։ Քերիչով անցկացնեն։ Եթե ըստ ճաշակի, եթե սիրում եք կտրտեք, եթե ոչ, քերեք։ Շատ լավ, այդ էլ կարող ես դնել մեջը։ Մանր կտրտում եք, խառնում եք իրար, վերջում այդ ջրի մեջ մի 5 րոպե եռացնում եք, 10 րոպե ու լցնում մի բարի մեջ։ Բայց կան մարդիկ, ովքեր դեռ շարունակում են եւ պահածո են անում։ Բայց դա ճաշակի համար, ով սիրում է։ Մենք օրինակ մեր ընտանիքում այս վարիանտն են ընտրում։ Շատ համեղ է։ Ես այստեղ հետևում եմ եւ բույրը անմահական է։ Հիմա արդեն շուռ ենք տալի։ 5 րոպե եփեց։ Հա շուռ ենք տալիս։ Սիրելիներս, ես ուզում եմ բոլորի տեղեկացնեմ, այս մեր մեծ թասիկը, սա մեր տան այս երևի թե արդեն 50 տարի է, մենք օգտագործում ենք եւ նախատեսված է պահածոների համար եւ հարմար ոչինչ չեմ գտնում, չնայած որ զբաղվում եմ սպասքի վաճառքով, բայց տեսեք կարնետատիկը արդեն հարմարվել է մեր ժամանակակից շիպցին եւ դու կարող եք ձեռք բերել մեր լավագույն կարմիր շիպցիները, որը կրկին առկա են եւ ունենք առաքում։ Ինչը վերաբերվում է մաքրության, խոհան
խոհանոցի սպասքի հետ, այդ թեմաները մեր ուղիղ եթերների ժամանակ, մեր ուղիղ եթերների տակ, խնդրում եմ բոլորիդ չշոշափեք, մաքրություն մեզ չսովորեցնեք, որտեղ մաքրության դասեր անցնում ենք ամեն օր, ծնված ժամանակվանից մեր մոտ ամեն ինչ մաքուր է, իդեալական է, եւ երբ որ մենք ձեզ համար մի հատ ուղիղ եթեր ենք նկարահանում, այդ ուղիղ եթերի առաջ 25 ժամ մաքրում ենք ամեն ինչ, որտեղ հաջորդ ուղիղ եթերը կրկին պետք է նկարահանվի, մի տոննա ամանա դուրս գալի, եթե ձեզ թվում է այդ ամեն ինչ կողքից այդպես գեղեցիկ է, ոչ, մաքրության, ամանների հետ կապված հարցերը մեր եթերների տակ չշոշափեք, քանի որ եթե տենց շատ դիտողություն եք անում, վերկացեք ձեր տները, ձեր խոհանոցները մաքրեք, իսկ եթե ոչ, կարող եք համենել, տեսնել մենք ինչպես ենք ապրում։ Ես կիսում եմ իմ կյանքի խոհանոցի հատվածները, իմ սիրելիների խոհանոցներում եմ լինում եւ որևէ մեկիդ այլևս թույլ չեմ տալի քննարկել իմ խոհանոցը, իմ սպասքը եւ այլն։ Եթե ուզում եք ձեռք բերեք լավագույն սպասք, ապա գիտեք, որ կարող եք ձեռք բերել անիվաճառը տնից։ Ինչով որ մենք զբաղվում ենք, ցույց ենք տալիս ձեզ եւ այլն։ Եվ ամենակարևորը կրկին ստացել ենք կարմիր շիպցիները, շտապեք ձեռք բերեք։ Բույրը անմահական է, Կարնետատիկ։ Ես գիտեմ, որ դու ասում ես, որ կարող ենք հենց հիմա պատրաստենք ու անմիջապես փորձել։ Ինչու ոչ։ Ուղղակի որ մի քիչ մնա ավելի ինքը կներծծի սխտորը, կանաչու արամատը։ Այսինքն մի քանի ժամ անց կարելի է ուտել։ Քանի ժամ։ Այո, մի ժամից կարող եք ուտել։ Մի ժամից կարող ենք ուտել։ Եթե չեք համբերում, որ վաղը ուտեք, մի ժամից կարող եք ուտել։ Իսկ հա, բարդադիր կարմիր պղպեղով են անում։ Կանաչով եմ արել։ Դա էլ եմ փոխել։ Հետաքրքիր համ կլինի, չէ՞։ Հետաքրքիր էր, ասում ենք ինչի միայն կարմիր, ոչ կանաչ։ Կանաչով եմ արել, նա էլ է համեղ, նույն համն է, ոչ մի տարբերություն չկա։ Նորից եմ կրկնում, ըստ ճաշակի, ըստ ցանկության, ուղղակի սա կարծես թե ավանդույթ է դարձել, մտել է մեր առօրյա ուտեստների ցանկում եւ անում են կարմիր, միայն կարմիր են կարել։ Քանի տարի որ սկսվեց Հայաստանում այդ մենք երբ որ վերադարձանք Ուկրաինայից Հայաստան, Երևան, այդ ժամանակ սկսեցին անընդհատ խոսել, որ այլ պահածո չեն պատրաստում։ Դա ինչ որ տարածվեց բուտուլիզմ, այսինքն բուտուլիզմը տարածվեց միայն կարմիր պղպեղից։ Միշտ էլ դա եղել է, բայց հիմա ես ինքս, ասենք, այդ հարցերում վախա չէ մարդկանց մեջ։ Այդ հարցերում չգիտեմ, բայց ասենք իմ ամուսինը եւ անդացավ բժիշկներն խորհուրդ չէին տալիս, որովհետև ես եղել եմ պահածոների գործարանում Երևանի լաբորատորիայում, աշխատել եմ Աղիհանքի լաբորատորիայում, եղել եմ պահածոների գործարանում, այնտեղ պահածոյացնում են նախ եռման աստիճանը շատ բարձր է լինում, մինչև 300 աստիճանի տակ նրանք եռացնում են, իսկ մենք դա չենք ստանա տնային պայմաններում երբեք, իսկ բուտիլիզմը մահանում է միայն այդ աստիճանում։ 300 աստիճանում։ Մենք չունենք տնային պայմաններում, ինչ էլ անենք, դա չենք կարող ստեղծել։ Նամանավանդ հիմա, երբ որ տարբեր տեսակի քիմիական պարարտացնելու համար նյութեր ենք ստանում, դա ավելի է վտանգավոր, չէ՞։ Ավելի վտանգավոր է, որովհետև ես ինքս փորձով գտնում եմ, տեսել եմ կարմիր բիբարը սառնանում մի երկու օր մնացել է, արդեն սկսել է ինքը նեղվել։ Փոխանակ, ասենք, ճմրթվի, չէ՞, ասենք, փոքրանա, այլ ընդհակառակ ինքը նեղում է։ Կարետատիկ, իսկ ասես ինձ, ասում են, որ կարմիր պղպեղը պատրաստելիս պետք է զգուշ լինել լվանալ, այսինքն հողից է այդ ամեն ինչը, լվանում ենք մաքուր։ Սր ամբողջ օրը մայրիկը կարմիր պղպեղ էր լվանում։ Բայց մենք քեզ հետ պատրաստեցինք ծիծակը, դու մայրիկը միասին արեցիք խորովածը, ինչի այդ ժամանակ չէինք վախենում։ Այսօր կոմպոտներ, ես չեմ հասկանում, ինչի հենց կարմիր բիբարը։ Դե մի բիբարը չէ, բոլոր պահածոյացված մանր։ Բա ինչի մենք հիմա մարտունիում, մեր մարտունիում բոլորի տանը պատրաստում են, Երևանում չեն անում ձուկը, կոնսերվացիա են անում տոմատով։ Այլ այդպես սիրիլիզացիա делают, ոնց որ այդ երկաթներով, չգիտեմ, չեմ իմանում ոնց են անում։ Ուզում եմ ասեմ, մի մասան ընդունում է այդ փաստը, մի մասան ոչ։ Հիմա բժշկությանը, բժիշկներին լսելով պիտի չանենք։ Ես ինքս էլ վախեցել եմ 93 թվականից մինչ այսօր չեմ անում։ Շատ լավ։ Երևի թե բավական է, թե ոչ դեռ Կարնետատիկ։ Չորացնում եմ եւ վերջ։
5 րոպեի չափ եփեցի։ Հիմա նայեք։ Ոնց ենք ստուգում, ցույց տուր։ Պատրաստ են, մի քիչ թուլացել են։ Բայց չի կարելի շատ էլ, չէ՞, եփել, որ չլխկվի։ Չէ, շատ պետք չի եփել։ Ջուրը մեջից անենք։ Մենք շատ շնորհակալ ենք բոլորիդ, ովքեր հետևում են։ Ես նկարահանում եմ մեր ուղիղ եթերները նախ եւ առաջ, որ չմոռացվի մեր հետաքրքիր բաղադրատոմսերը, ձեռք ենք բերում նոր ծանոթություններ եւ նկարահանում ենք օգտագործելով իմ Անի վաճառատան սրահի ապրանքներով եւ փորձում ենք, որ մեր on-line սրահի edge-ը լինի ավելի հետաքրքիր եւ նկարահանում ենք պարբերաբար շատ հետաքրքիր բաղադրատոմսեր։ Եվ ես միշտ փորձում եմ, չգիտեմ ինչու, ինձ դուր են գալի հին բաղադրատոմսերը եւ փորձում եմ, որ հինը երբևիցե չմոռացվի։ Մի րոպե Կարնե տատիկ։ Նայեք, ուզում եմ ձեզ ցույց տամ, որ այս թասիկները կրկին ստացել ենք, ունենք վաճառքում, կարող եք ձեռք բերել, 1900 դրամ են, տարբեր գույներով ունենք։ Եվ այս մեր հանճարեղ մշտական, որ պահանջվում է սիլիկոնից երկար բռնակով շիպցին։ Կարնե տատիկ, քանի անգամ կարող ենք մենք նույն մարինադի մեջ պղպեղները դնել հանել։ Ոնց ենք հասկանում, որ պակասեց։ Այսքանը ես սկզբից չասացի, կներեք, այսքանը 5 կիլոգրամ պղպեղի համար է։ Ահա, եւ այսպես եւս մեկ անգամ ես ուզում եմ կրկնեմ Կարնե տատիկի բաղադրատոմսը։ 5 կիլոգրամ կարմիր պղպեղի համար անհրաժեշտ է ձեզ 800 գրամ ջուր, 250 գրամ ձետ, լավրովый լիստ, չորնի պերից գարոշկ, այդ ամենը աչկա չափով եք անում, գիտեք արդեն։ Ավելացնում եք 200 գրամ սոլ, աղ, 150 գրամ շաքարավազ եւ 3 ճաշի գթալ ուքսուս։ 70%, այդքանը բերում ենք գերման աստիճանի պղպեղները, տեղափոխում ենք 2.5-3 րոպե մի կողմի վրա են եռում, հա Կարնե տատիկ։ 5 րոպե։ Ամբողջը միասին 5 րոպե շրջելով։ Չէ, 5 րոպե, մի կողմը 5 րոպե, մի կողմը։ Հա, 5 րոպե մի կողմը, 5 րոպե մի կողմը։ Իսկ հիմա ամենակարևոր հատվածը, ցույց ենք տալիս։ Այս մեր կացայի մեջ Կարնե տատիկը լցնում ենք մի քիչ կտրտած կանաչիներից, վերցնում ենք պղպեղը, լցնում ենք այստեղ։ Ահա, տեսնեմ այստեղ։ Սխտոր եւ նորից նույն կանաչիից ու տեղափոխում ենք կացը։ Այսպես։ Այսինքն մեխուրը եւ պետրուշկան մեխուրը եւ պետրուշկան այստեղ խառնված են, մենք լցնում ենք պղպեղի մեջ։ Պղպեղի մեջ։ Ձերքեր չի այրվում, սիրելիս։ Այրում է, մի քիչ տակա, բայց Եվ սխտոր ես դնում։ Քանի որ ինքը պետք է տակ դնես, որ քաշիջանը հայրեն ասեմ։ Кашиджана, чтобы хорошо впиталось. То есть надо в горячем состоянии добавлять начинку. Начинка это сельдерей и петрушка и чеснок. Все на глаз добавляем. Հետո մի հատ էլ այնտեղ ավելացնում ես կացայի մեջ էլի նույնը։ Այո։ Տեսք գույնը, ընտիրը։ Ասում են կա մի այսպիսի ասացվածք, որ եթե պատրաստում է տատիկը, ապա տատիկի պատրաստածները միշտ համով է։ Դա ինչի հետ է կապված։ Տարիների փորձի, որ շատ եք պատրաստել, արդեն համեղ է ստացվում, թե մենք սովորել ենք նույնիսկ եթե համեղ չի, էլի ուտում ենք տատիկի պատրաստածը։ Ինչի մամա։ Բայց ասում են, որ տատիկների պատրաստածը ամենահամեղը։ Հայկական ամեն ինչն էլ համեղ է։ Հիմի մեր երիտասարդներն էլ շատ լավ պատրաստում են։ Այնպես որ միայն տատիկները չեն։ Всё. Կմնա մինչև հաջորդին։ Հիմա վրան ուզում ես ավելացրու վերջ։ Այո, այս հատվածը վերջ մինչև հաջորդը։ Տեղափոխ սառում են նոր ենք տեղափոխում սառնան, Կարնե տատիկ դա էլ ասա։ Տակ վիճակում ընդհանրապես ոչինչ սառնարան չեն դնում։ Ինչքան է այսպես մնա, որ Չկողաննախում է։
Եվ այսպես սիրելիներս մեր կարմիր պղպեղը պատրաստ է, ներկայացնում եմ ձեզ եւս մեկ անգամ, ովքեր մեզ նոր են, միացե անհրաժեշտ է սիլդիրեյ, красный перец, այստեղ ունենք սխտոր, лавровый лист, подсолнечное масло, соль, сахар, черный горошек, перец и уксус. Сначала вам надо приготовить маринад. Մարինադը պատրաստում ենք գալիս է երմանաստիճանին շոք է խաշում ենք ու այսպես կարնետատիկի նման շրջում ենք 5 րոպե յուրաքանչյուր կողմը պետք է շոք է խաշվի այնուհետև տակ վիճակում դնում ենք այս մի կացայի մեջը ավելացնում ենք պետրուշկա, նեխուր, սխտոր տեղափոխում ենք կացայի մեջ ավելացնում ենք կանաչիները թողնում ենք սառչում է տեղափոխում ենք սառնարան ուտում ենք բոլորին ասում ենք շնորհակալություն կարնետատիկ շնորհակալություն քեզ բաղադրատոմսի համար այո միշտ այդպես ժպիտը դեմքիդ քեզ երկար տարիների կյանք եթե չեք պատրաստել այս տարի վեր կացեք եւ վաղը անմիջապես պատրաստեք սիրով Անի վաճառատուն